Խանութներում կարող ես գալ ոտքից գլուխ, թե աքսեսուարներով, թե հագուստով եւ թղամարդկանց կանաց եւ երեխաների համար։ Ընտանեկան միջավայրը ապահովված է։ Ինչ կարծիք ունեք եւ ինչ կմաղթեք մեր դարձնելու խանութների դնորինության համար։ Մա շնորհավորում եմ բոլորիս ըստ դերասի իրադարձության կապակցությամբ։ Ասեմ ձեզ, որ լույսը շատ ուրախալի է, այսպիսի խանութ լայնացման կապակցությամբ։ Սա նոր-նոր տնտեսական կյանքի ակտիվացման տեսանկյունից է, դա շատ լավ ձեռբերում է, իհարկե, և նոր-նոր վարչական շրջանը մշտապես աջակցելու է, սատարելու է, և ինչպես նաև սա բնակիչների սպասարկման առումով, մաչելության առումով շատ լավ գործ է, նոր-նոր վարչական շրջանը մշտապես աջակցելու է, սատարելու է մեր տնտեսվարողին, որպեսի ավելի լավ ծառայություններ մատուցեն և գործերը ընդհանուր շատ լավ շարունակեն։ Հարությունյանին, խանութ սրահի տնորենին և ծափահարություններով մասնակցենք տորթի կտրման արարողությանը։ Look at those palm trees, damn!